Ողջույն բոլորին։ Այսօրվա վակով ձեզ ցույց կտամ, թե ինչպես կարող եք միացնել երկփուլային անվտանգությունը Telegram-ում։ Նախապես ասեմ, որ երկփուլային անվտանգությունը հնարավորություն է տալիս պահպանել ձեր Telegram-յան արշիվը հակերային հարձակումներից։ Եվ այն ակտիվացնելուց հետո ոչ ոք չի կարող մուտք գործել ձեր Telegram-յան հաշիվ առանց ձեր թույլտվության։ Երկփուլային անվտանգությունն ակտիվացնելու համար նախ մտնում ենք Telegram, այնուհետև սեղմում ենք վերևի ձախ անկյունում գտնվող 3 գծիկի վրա, սեղմում ենք Նաստրույկի, մտնում ենք Confidentiality, այնուհետև դվուխ հետապ նաե Authentification։ Բացված պատոնում սեղմում ենք Size Dash Parole, այնուհետև 2 անգամ գրում ենք մեր ծածկագիրը, գրում ենք և հետո հաստատում։ Իսկ այստեղ գրում ենք մեր էլեկտրոնային փոստի հասցեն։ Այնուհետև մտնում ենք էլեկտրոնային փոստ և էլեկտրոնային փոստում արդեն մենք ստացած կլինենք նամակ Telegram-ից։ Վերցնում ենք ուղարկված կոդը։ Եվ գրում այստեղ։ Ահա եւ վերջ։